զայմա եկիս կողքինալնայի, բայց գիտեմ, որ շատ սխալ բաներ ունեմ, ես շատ հարցեր ունեմ իմ մասին լուծելու, դե տնից փախնում եմ։ Իննամյա Արմենն արդեն 3 ամիս է ապաստան է գտել Հայօգնության ֆոնդի խնամքի կենտրոնում։ Նոր օջախի ուրախությունն է։ Փոքրիկ Սյուզին այստեղ ժամանակավոր է բնակվում։ Մայրն առավոտից աշխատում է երեխայի խնամքը վստահել են կենտրոնին։ Ինչպես բոլոր երեխաները, Արմենն ու Սյուզին էլ երազանքներ ունեն, հաճախ ոչ մանկական։ Երազանքը նա որ դառնամ կամ բանաստեղծ կամ երկիչ կամ էլ բանակի գեներալ ու երազում եմ որ այնպես լինի բոլոր մանկատան երեխաները իրեն ծնողների կողքին լինեն եւ որ իմ մայրիկը միշտ առողջ լինի կերազեմ որ ես դառնամ երկչուի կամ բժշկուի կամ էլ պարուհի կամ էլ վարսավի Հայօգնության ֆոնդի խնամքի կենտրոնում տոնական մթնոլորտ է։ Քրիստոսի հարության տոնի առիթով այստեղ է կենտրոնի բարեկամ Երևան ջուր ընկերությունը։ Երեխաներին մանկական աստվածաշունչ են նվիրում, որ Աստծո խոսքին հաղորդ լինեն։ Հյուրերի թվում են կենտրոնի խնամակալ երգիչները։ Երևան ջուրը մեր բարեկամներից մեկն է։ Այս անգամ մեզ օգնեցին ճաշարան եւ ճաշարանից այն կողմ հատվածի վերանորոգման հարցով։ Դա նշանակում է ավելի բարեկեցիկ, ավելի հաճելի պայմաններում անել աշխատանքը։ Փորձում ենք երեխաների կողքին լինել, որպեսզի կարողանան ինչ-որ ձև երեխաները այս կենտրոնի հատկապես իրենց ավելի լավը զգալ, իրենց մանկությունը փոքրինչ ավելի գունավոր ու վարս արկեն։ Արմենը, Սյուզին եւ ընկերները հանդիսատեսին զարմացնելու առաջին փորձերն են անում։ Ուսուցիչները վստահ են, մեծանան մեծ բեմեր են նվաճելու։ Գեղանուշ Աբրահամյան, Նորայր Շարմատյան, ժամը 9:00 թվական։